Նիկոլ Փաշինյանի, Իլհամ Ալիևի եւ Վլադիմիր Պուտինի համատեղ հայտարարության վերաբերյալ ազատության հարցերին պատասխանած քաղաքացիների կարծիքները տարբերվում են։ Մի մասը պնդում է, Նիկոլ Փաշինյանը եւ կառավարությունը պիտի հրաժարական տա։ Մի մասը համակարծիք է իշխանությունների հետ, ասելով, որ այլ ընտրանք չկար։ Չի ստորագրվել է, թե ոչ։ Արդյոք իրավունք ուներ պարոն Փաշինյանը նման բան ստորագրելու։ Արդյոք հայ ժողովրդի եւ հայաստանյան հատվածը եւ սփյուռքը դրա այդ համաձայնը։ Ումա պետք ռուսական խաղապահ ուժերը Արցախում, որտեղ հայ չկա։ Այսինքն ես ձեզ պետք է վարչապետը ժողովրդի կարծիքը հարցներ։ Վարչապետը հիմա պետք է հրաժարական տա, ազգային ժողովը պետք է հրաժարական տա։ Դա իմ կարծիքն է։ Անխուսափելի էր, որովհետև Հայաստանը չի աշխատել այն ուղղությամբ, որ զարգանա ու կայանա։ Այսինքն գիտություն, կրթություն, այդ պիտի լինի ինտերնետ, պիտի լինի ռազմատեխնիկա Հայաստանում։ Այդպես պետք է ժամանակ կայելի շտկելու։ Առաջին հերթին ուսում։ Առաջին հերթին պարտեզից սկսած պիտի պատրիոտիզմը զարգանա երեխաների մեջ, սովորել, կրթել։ Ես սխալ արվեց միանշանակ։ Պիտի տես բան չլիներ։ Պիտի տես բան չլիներ, լիքը բաներ կար անելու, որ չարվեց իր ժամանակին, ինչ որ ձևով երևի թե վերջին այդ վիճակին հասնելուց հետո արվելի քայլը ճիշտ էր արվում, խուսափելով մնացած բոլոր կորուստներից, բայց դրան պետքա չհասներ։ Իրանք գիտեն, որ դրան է հասնում, ուրեմն գոնե միջև այդ պետքա կայնացնել էլի այդ բոլոր բաները։ Անմեղ զոհեր եղան մեր երեխեքը, իզուր տեղը փաստորեն, փաստորեն իզուր տեղը, շատ շատ ափսոս, շատ ցավ եմ բոլորի համար, բոլոր ընտանիքերին։ Ինքը շատ ճիշտ է արե։ Եթե չաներ, մեր վերջն էլ կգար։ Ճիշտ է արե։ Պետք էր դա, որ ժողովուրդ ուժը զենք ու զրահ չկա, որ պաշտպանվենք։ Բոլորն են իր կողմից։ Բոլորս են Նիկոլի կողմից։ Անկաց հրաժարական չտաս։ Անկաց հրաժարական չկաք։ Քո կողմին ենք, միշտ էլ կմնանք։ Եթե բդի ապրենք, ես երկրում ոչ մի ծիծ հող։ Եթե չպիտի ապրենք, ուրեմն հանձնում ենք, բայց մենք պիտի ապրենք։ Ինչ էիր ուզում, մնացածն էլ կոտորվեին, ո՞նց էիք ուզում դուք։ Դե ինձ թվում է, որ ստեղ տարբեր մեկնաբանություններ պետք չի անել, քանի որ իրանք այդքան մեծ գեներալներով, մարշալներով, հին կռվողներով, պետք է որ ավելի ճիշտ կողորոշեն։ Պետք լիներ սա։ Պետք է լիներ։ Այն այլ ընտրանք չկար, ինչպես ասում են իշխանությունը։ Իհարկե, ուրիշ այլ ընտրանք չկա, եթե պարտադրված է դա արդեն։ Մենք բանակը ինչ որ արեց, կարողացավ, արեց։ Մաքսիմումը արվել։ Մաքսիմումը արվել, այո, ես վստահ եմ, որովհետև եթե զենք չունենք, ո՞նց կարող ենք մենք հաղթել։ Մի օր լուծվելու է այս հարցը, էսի 90-ականներին էլի մեր բանակը պարտվում էր, բայց եկավ պահը, հաղթեցինք, հաղթանակը լինելու է։ Ուղղակի ուզում եմ խաղաղություն, էլ ես մեր երեխեքը, այն որ մնացել է արդեն իրանք էլ են մեղք, էլի մեր սերունդն է մեղք արդեն։ Այսինքն այդ մասը կորցրեցինք, կորցրեցինք, էլ հետ չենք վերելու։ Իհարկե ես խաժամուժը հարց չի լուծելու, ու գիտակցել է պետք պատերազմի տարին, օրերին Երևանը պատերազմող երկրի մայրաքաղաք չէր, 1000 հոգի չի կռվում, 10000 հոգի ջուր տանում։ Արդյոք պատրաստ է այս ազգը իսկապես պատերազմելու։ Պատերազմի ժամանակ ավելի շուտ զինվոր է պետք, քանտե խոսացող, ըստ ինձ։ Թե չէ հիմա թեկուս հիմա էլ էլի խոսում ենք ու չգիտենք թե ինչ ենք ուզում։ Եթե ուզում ենք չեղարկել, կնշանակի ուզում ենք պատերազմ, արդյոք մեզ ձեռա տալ այդ պատերազմը, էդ էլ կա էլի, այդ հարցն է կարելի մի քիչ ավելի խորը դածել։ Հիմա երևի ամենամեծ նշանակություն ունի, թե ով ժողովրդի գլուխ ով կկանգնի։ Շարունակություն եղնելու համար երևի ավելի սառը գլխով է հարգավոր մոդենալ բոլոր հարցերին։ Նենց մենակ ճվալու, բորալու ոչ մի բանի չես ասնի։ Ճիշտ բան չի, էդի քաղաքագի, էդի մեզի փնորոշ բան չի։ Եթե հարց ունենք, պիտի քաղաքավարի, քաղաքագիր ձևով այդ հարցերը ներկայացնենք և բարձրացնենք։ Շատ տհաճ էր, ոչ թե անկարգություններ, այլ ցինիկություններ, բոլորն էլ տեսան, էդ ի՞նչ վիճակ էր։ Տղաճան, տես դրոշակ պաշտող էիր, գնայիր պաշտպաներ քո երկիրը, եթե տես դրոշակը փաթաթել էիր, քեզ նստել էիր։ Ես չեմ ընդունում դա, դա աթոռակռիվ է։ Ցավալի, վեճի, մի Հայաստան պետք է հանգիստ լինի, խաղաղություն լինի։